Ավտոդրայվը եւ STR ակումբը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ երեխաների պաշտպանության միջազգային օրվա արդիվ հունիսի 1-ին օպերայի Բաքում կազմակերպում են հերթական ամենամյա ավտոմրցարշավ Փոքրիկ Վարորդ 2016 3-ից 6 տարեկան բոլոր ավտոսիրողներին հրավիրում ենք մասնակցության, քանի որ այս ամենը լուսաբանում է Կենտրոն հեռուստաընկերության Ավտոդրայվ հաղորդաշարը։ Փոքրիկ վարորդների տոնական տրամադրությունն ու արդար մրցակցությունը կապահովի Ավտոդրայվը, իսկ մրցանակակիրներին սպասվում են անակնկալ նվերներ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից։ Մրցության սկիզբը ժամը 12:00-ին։